Սաղին բարև ձեզ ժողովուրդ, այսօր ձեր հետ Ֆրուքսն է։ Իսկ այսօր մենք խաղալու ենք hardcore ու փորձենք հաղթել։ Եվ մենք արդեն մտանք այստեղ, սկսեցինք։ Առաջին մենք պիտի ծառ ջարդենք։ Սարքել վերստակ ու գնանք քարը ջարդում։ Երեխեք, ես բախտավոր է։ Ճա։ Տեսա, տեսա։ Տեսա։ Դե գնանք տանակնդե ինչ մոտա։ Բայց գիտեք չէ, hardcore եմ խաղում, բայց եթե չլսեք։ Hardcore-ն մի քիչ դժվար է, համ էլ եթե պարտվեմ, էդ վատ է։ Ես կկորեմ այս աշխարհից վերջնական։ Չէ, ես ռիսկ չեմ անի։ Է, կորեց։ Արա, մոռացա, որ ես խանգարում եմ։ Լավ, ոչինչ։ Է, պորտորը մեծ է։ Բայց ես ինչ, ոնց կլինի էս ջարդը, չգիտեմ։ Ինձ թվում ա չի լինի, ճուշկ համը շատ կտրվի, բայց ես այդքան քար ջարդելու կամ էլ չէ, կամ միակից արդեն ժելեզը ջարդենք, ժելեզը։ Դե, կարանք միակ մի հատ ուտելիք վերցնենք, չգիտեմ հələ ինչու ինձ սկսենք, ինչից սկսենք, էլի։ Ես իրականում երեխեք նոր YouTuber եմ, ես մի քանի օր առաջ եմ սկսել վիդեոներ նկարել։ Ոյ, կներեք, երեխեք, մի քանի օր առաջ, բան եմ, երեկ եմ սկսել, ու ուզում եմ ես դառնամ հայտնի բլոգեր, և խնդրում եմ, պատպիսկա տվեք այս ակաունտը, որ ես կանամ ձեր համար լիքը լավ բաներ նկարեմ ստեմ։ Ու երեխեք, նայեք, ժելեզը։ Հեսա ջարդենք։ Բայց շուտ ա ջարդում, գիտեք չէ, երեխեք, բան է, ոնց։ Էս խի չի ջարդում։ Կարող է ինչ որ այնպես բան ա, որ չի ջարդում։ Չէ, ինչի պարտվեցի։ Դե երեխեք ջան, շատ վատ եմ խաղում։ Շատ վատ չէ, բայց ես այդքան էլ լավ չեմ կարում hardcore-ն է խաղամ, ես շատ քիչ եմ խաղացել։ Դե լավ, երեխեք ջան, լավ եղեք, սա։